We take care of those. So any strategy when you're planning out how to do evangelism, you have to have some details, some general vision of where you're going. Եվ ցանկացած ռազմավարություն մշակում ես ավետարանչություն անելու դրա համար տեսիլ կունենաս, իմանաս դեպի ուր ես գնում. But often when you're planning to do evangelism, you've got to plan what you're going to do within a certain time period. Եվ հաճախ երբ որ պլանավորում ես ավետարանչությունը իրականացնելու ես, ինչպես ես անելու որոշակի ժամանակահատվածի մեջ. This is what we want to do. This is what we want to do this year. This is what we want to do in Easter or the 2 months before Christmas. Ասենք այս ամիս էսի բան կանենք, ասենք 2 ամիս զատիկից առաջ, 2 ամիս սուրբ ծննդից առաջ կանենք հետևյալ բաները. So we don't know how long Jesus sent the 70 out for, but we know that he sent them out for a certain period of time. And so we have to think about the time that we're working with. What's happening? What are people thinking about? What's going on? So in our text, he sent them out in verse 1, and then in verse 17, So when we're thinking about this period of time and what we're going to do, we need to pay special attention to 2 things. Երբ որ մտածում ենք որ ես այս որոշակի ժամանակահատվածում հետևյալ բաները կանեմ, այդ ժամանակ պետք է ուշադրություն դարձնենք 2. We need to pay attention to those things that we'll do every week. Պետք է ուշադրություն դարձնենք այն բաներին, որ մենք անում ենք ամեն շաբաթ. These can be, remember we listed our 3 forms, these can be personal evangelism, group evangelism, or mass evangelism. That we do once a week. Ասում էինք, որ անձնական ավետարանչություն խմբային եւ զանգվածային կարող է մի շաբաթվա ընթացքում այդ բոլորը իրականացվել. But then there's also, and this is the things that people do in their lifestyle and things we do. Եվ սա մի բան է, որ մարդիկ հենց իրանց կյանքի ձևը արդեն այդպեսին է դարձել, այդպես են արդեն ապրում կամ այլ խմբային ձևով են դա իրացնում. But then every once in a while we do special events. Բայց ժամանակ առ ժամանակ մենք ինչ-որ հատուկ ենք կազմակերպում. Now these special events are not meant to replace the things that we do continually. Բայց հատուկ միջոցառումները չպետք է փոխարինեն այն գործողություններին, որ մենք սովորաբար անում ենք շարունակաբար. They're designed to supplement, they're designed to add to, but not replace. Այս լրացուցիչ միջոցառումները նախատեսված են լրացնելու մյուս գործողություններին, որ անում են, ոչ թե նրանց փոխարինելու. Because sometimes they focus only on these periodic events that they do. Որտեղ կան խմբեր, որոնք երբեմն միայն այդ բարբերաբար կատարվող միջոցառումների վրա են կենտրոնանում. Okay, we do Christmas events. Ասենք սուրբ ծննդյան միջոցառումներ. We do Easter events. Զատիկի միջոցառումներ. We do summer events. Կամ ասենք ամառային ինչ-որ միջոցառումներ. And then we sleep all fall. Հետո ամբողջ աշուն քուն ենք մտնում. We wait till we do Christmas events again and Easter events and summer events. Նորից պիտի սուրբ ծննդյան միջոցառում, հետո զատիկի միջոցառում, հետո նորից ամառվա. And when we do this, we teach the people in the church that evangelism is not a part of your lifestyle. Եվ որ այդպես ենք վարում, մենք կարծես եկեղեցու ժողովրդին սովորեցնում ենք, որ ավետարանչությունը ապրելակերպի մի մասը չէ. When I first started speaking Russian, there were even 2 separate terms that they used. One meant mass events that you do periodically, and one meant the ongoing process of evangelism. Երբ որ նոր էր ռուսերեն խոսում, ժամանակ այդ արտահայտությունները, որ օգտագործվում էր ավետարանչության համար, մեկը նա էր, որ մասսայական զանգվածային միջոցառումները, մյուսն էլ այդ բարբերաբար կատարվողները. Someone said the word evangelizatsiya, that was periodic events.
Եվ մեկ ինձ ասեց ավետարանչությունը դա պարբերաբար կատարվող միջոցառումներն են։ If they use the word благовестие, they meant ongoing relational evangelism. Իսկ երբ որ օգտագործում էին բարի լուրը տարածելը, այդ մյուս բառը, դա նկատի ունեին են առօրյական կյանքի հետ ընթացքում ավետարանչություն անելը։ And which should you do? Իսկ որն եք դուք անում Both. երկուսն։ Our events that we have are designed to sow the seeds to many people in a short period of time. Երբ որ մենք միջոցառումներ ենք կազմակերպում, դրանց նպատակն այն է, որ կարճ ժամանակում շատ մարդկանց կյանքում շատ սերուցանեն։ And to help us in a short period of time to get to know a lot of people. Եվ դա օգնում է մեզ, որ կարճ ժամանակահատվածում մեծ թվով մարդկանց հետ ծանոթանանք։ You only have 30 new people that come to your event. Ասենք եթե 30 նոր մարդ է գալիս ձեր միջոցառմանը ընդհանրապես, Okay, that's 30 new people, right? 30 նոր մարդ է։ But if you try to meet that many people over a longer period of time, you would be meeting one new person a week in half a year. Բայց եթե մի երկար ժամանակով ուզենաս այդքան մեծ թվով մարդկանց հետ շփում ունենալ, դա կստացվի, որ դու շաբաթը մի մարդու հետ ես կարողանում ծանոթանալ ու շփվել։ So, like you said yesterday, and like we admitted, sometimes we want to speed up the process. Ինչպես երեք ասացինք, երբեմն մենք ուզում ենք այդ ժամանակը ընթացնել։ We speed up the process and we do a large event. Ասենք այդ գործընթացը ուզում ենք արագացնել, մեծ միջոցառում ենք անում։ And then we try to follow up and do the hard work of continuing that process. Եվ հետո փորձում ենք այն ամենադժվար գործը անել, ինչը սկսված գործընթացին հետևելն է։ So even if you plan, when you do evangelistic events, Նույնիսկ եթե ծրագրում եք, որ ավետարանչական միջոցառում անեք, մենք ոչ բառ ունենք, բարի ավետարանել եւ բարի լուրի տարածում բլականություն։ okay, we often just use two phases. Հաճախ մենք երկու փուլ ենք օգտագործում, Planирование պլանավորել, and execution are осуществление. իսկ իրագործումը հաջորդ փուլն է, And that's it. այսքան։ We prepare, and we do. Պատրաստում ենք, պատրաստում հետո անում։ And we say, hallelujah, amen, it's done. Ասում ենք հետո ալելույա, ամեն արվեց։ No. Why no? We take care Ոչ, Okay. of time. So we have to think about պետք է նաև մտածենք продолжение, continuation. շարունակության մասին։ Okay? You planned your concert. Ձեր պլանավորեցիք համերգը, You did your concert. իրականացրեցիք համերգը։ Now, Հիմա We get feedbacks. okay, get feedback. հետադարձ կարծիքներ ենք ստանում։ Maybe you create a WhatsApp group Գուցե ինչ-որ to keep WhatsApp-ի contact with these people. խումբ եք ստեղծում, որ շարունակեք կապի մեջ լինել այդ մարդկանց հետ։ Maybe you agree to drink coffee once a week with 2 or 3 of those people you met at the concert. Գուցե համաձայնվում եք շաբաթը մի 2-3 հոգու հետ սուրճ խմել, ում հետ որ ծանոթացել եք համերգի ժամանակ։ If all you do is plan and do, Եթե քո արածը միայն պլանավորելն ու կատարելն է, you will see less people saved. դու ավելի քիչ թվով փրկված մարդ, Because you've prepared the soil, you've sown the seed. որովհետև հողը պատրաստեցիր, սերմերը ցանցրիր, Nobody is working on bringing in the harvest. բայց ոչ մեկ չի զբաղվում հունձքը հավաքելու։ There's also a factor in evangelism. Սա էլ է մի գործոն ավետարանչության It's մեջ, a cultural factor. որը մշակութային գործոն է։ And there are specialists called Christian anthropologists. Կան հատուկ մասնագետներ, որ կոչվում են քրիստոնյա մարդաբաններ, անթրոպոլոգներ։ They're not theoretical people, they're typically practical missionaries. Իրենք տեսական բնույթի մարդիկ չեն, իրենք գործնական, միսիոներական տիպի մարդիկ են։ And they study how cultures impact the way people come to faith. Եվ իրենք ուսումնասիրում են, թե ինչպես է մշակույթը ազդում մարդկանց հավատի դառնալու And գործընթացի they վրա։ found out the following. Եվ իրենք բացահայտել են հետևյալը։ If you can find out how long people think about major life decisions until they make that decision in any culture, if you can find out. Եթե կարողանաս բացահայտել ցանկացած մշակույթում ինչ որ կարևոր ճակատագրական որոշում կայացնելու վրա մարդիկ
ինչքան են մտածում, ինչքան ժամանակ են տրամադրում, մինչև այդ որոշումը կկայացնեն։ Now, we're not talking about buying an iPhone, Մենք այստեղ iPhone գնելու մասին չենք խոսում։ because if I don't like it, I can resell it. Դե դուրս չեկավ վերավաճառը։ We're talking about how long do they think about decisions that they will have to live with for years. Ինչքան երկար են մարդիկ ժամանակ տրամադրում այն որոշումների մասին մտածելու, որոնք իրենց համար ամբողջ կյանքի որոշում են լինելու։ How long do young guys think about who to ask to marry them before they ask them to marry them? Երիտասարդ տղաներ, ասենք, ինչքան երկար են մտածում, ինչքան երկար է տևում որոշում կայացնելու, մինչև որևէ աղջկա ամուսնության առաջարկ կանեն։ Okay, if you're going to buy a house, how long are you going to think about that before you actually buy the Ասենք house? տուն ես գնելու, ինչքան ես մտածում, ինչքան կտևի այդ մտածելու ընթացքը մինչև տունը կառնես։ In many cultures, Շատ մշակույթներում, Eastern European and here in the here where you guys are, Արևելյան Եվրոպայում եւ այստեղ որտեղ դուք եք, people think about those type of questions for at least a year and a half. մարդիկ առնվազն տարի ու կես նման հարցերի շուրջ մտածում են։ These are decisions that will have real consequences in your future. Որտեղ սրանք որոշումներ են, որոնք ձեր կյանքի վրա իրական ազդեցություններ կունենան։ Okay, is deciding to follow Christ a decision that will have consequences for a long time? Արդյոք Հիսուսին հետևելու որոշումը ամբողջ կյանքի վրա ազդեցություն ունեցող որոշում է։ Typically, unbelievers see that as a major life decision. Սովորաբար անհավատները դա տեսնում են որպես կյանքի խոշոր կարևոր որոշում։ Especially if their parents or grandparents don't want them Հատկապես to եթե make that նրանց decision. ծնողները եւ տատիկ-պապիկները չեն ուզում որ So, իրենք նման որոշում If կայացնեն։ people typically take a year and a half to make major life decisions, Եթե սովորաբար մարդկանցից պահանջվում է տարի ու կես մտածելու ընթացք լուրջ որոշումներ կայացնելուց առաջ, typically in that culture, people need a year and a half from the first time they hear the gospel till they make a full commitment. սովորաբար հենց այդ դում մարդկանց տարի ու կես ժամանակ է պետք այն պահից սկսած, երբ որ առաջին անգամ ավետարան լսեցին, ու հետո պիտի որոշում կայացնեն։ It takes And they think about it for a year and a half from the time they hear it to the time they do. If this is new. Եթե նոր բան իրենց համար 1.5 տարի տևում է։ Now, there's an interesting fact. Լսեն ու որոշում կայացնեն։ This happens often in cultures where people live to be 60 to 70 years old. Սա պատահում է այն մշակույթներում, որոնց կյանքի տևողությունը 60-ից 70 տարի է։ It's interesting. Հետաքրքիր բան է։ If you go to cultures like in some places in Africa where people live to be 35 to 40 years old, Եթե գնաս այնպիսի երկրներ, ինչպիսին Աֆրիկան է, որտեղ մարդիկ ապրում են 35-ից 40 they տարի, make decisions quicker. նրանք որոշումներ ավելի արագ են I կայացնում։ don't have this amount of time, Իրենք այդքան շատ so I ժամանակ have to չունեն make life decisions quicker. եւ նրանք մտածում են կյանքից որոշումները պիտի արագ կայացնեն։ So you just have to kind of think about God can do anything, Ուղղակի պետք է մտածես, որ Աստված կարող է ամեն բան անել, but բայց this is like the flow of the river. սա նման է գետի The հոսանքի։ river's going that way. Ասենք գետը այս ուղղությամբ գնում է։ We can try to swim against the river, Մենք against կարող the ենք current, փորձել գետի հոսանքին հակառակ լողալ։ and sometimes it works. Երբեմն կստացվի, But there are certain things we can't change in the cultural situation we're in. բայց կան որոշակի բաներ, որ մենք այն մշակույթում, որտեղ գտնվում ենք, չենք I'm not կարող telling you անել։ this to discourage you, Ես այս թվերը չասացի ձեզ վհատեցնելու համար, but actually to encourage you. բայց իրականում ասացի, որ ձեզ ավելի քաջալերեմ։ If people in Armenia make major life decisions slowly, Եթե Հայաստանում մարդիկ կյանքի կարևոր խոշոր որոշումներ կայացնելը դանդաղ են you may անում, have to share the gospel with that person for a year to a year and a half before they ever come to faith. Թերևս կարիք կլինի այդ մարդու հետ տարի ու կես շարունակես ավետարանը Now, իսվել, մինչև որ ինքը որոշում կայացնի։ the good part is typically Լավ If բանը այստեղ մասը այն է, people սովորաբար, make the decision to follow Christ in about the same amount of time they make decisions, major life decisions. եթե սովորաբար մարդկանցից Հիսուսին ընդունելու որոշում կայացնելը տևում է այնքան, ինչքան որ իրենք
մեծ որոշումներն են կայացնում, they tend to be more serious about those decisions and continue to follow Christ for the rest of their life. այդ մարդիկ նաև շատ լրջորեն են վերաբերում իրենց կայացրած որոշումներին եւ հավանականություն ավելի մեծ է որ ամբողջ կյանքում կհետևեն Քրիստոսին։ Another strange tendency. Մեկ այլ տարօրինակ միտում, Here's the equator. Equator, right? սա հասարակածն է, It's warmer around the equator, right? ավելի տաք է, ավելի շոգ է հասարակածի շրջանում, չէ՞։ The warmer the climate, the faster people make decisions. Ինչքան եղանակը ավելի տաք հոտ է, այնքան մարդիկ ավելի արագ որոշում կայացնողներ են։ As a general, Սա մի ընդհանուր տենդենց է։ now, there are exceptions, of course, Իհարկե բացառություններ կան, but you sometimes hear these reports of the people that go and they preach in this warm climate, երբեմն and լսում 100 people get saved in a week. զեկույցներ մարդիկ գնում են այս տաք կլիմա ունեցող երկրներում ավետարանչություններ են անում, ու եկել լսում են շատ մարդիկ ընդունեցին։ Now, like we saw yesterday, the largest factor is God's preparation of those people. Եվ ինչպես երեք նկատեցինք, շատ կարևոր է այն, որ Աստված էլ է պատրաստում այդ But very մարդկանց։ often in a cold climate, you have to share the gospel longer than in a warm climate to see people saved. Բայց ավելի հաճախ, ավելի ցուրտ կլիմա ունեցող երկրներում ավելի շատ, ավելի երկար ժամանակ է պահանջվում ավետարանը քարոզելու համար, քան տաք։ Change factor, the warmer the climate, the more open people are, Եվ մեկ այլ just emotionally. տարօրինակ փաստ, որ որքան ավելի եղանակը տաք է, մարդիկ ավելի բաց են, ավելի հուզական փաստ է։ Whether we like it or not, the temperature outside does impact evangelism in the Christian life. Ստացվում է, որ դրսի եղանակը, ջերմաստիճանը ազդում է մարդկանց որոշում կայացնելու վրա ավետարան ընդունելու վրա։ Just think about Armenians with me. Հիմա ինձ հետ եկեք մտածենք հայերի մասին։ Are they more apt to stand and talk with you in January or in June? Մարդիկ ավելի բաց են ձեզ հետ կանգնելու խոսելու հունվարին թե հունիսին։ Հունվարի մարտ չեն տենում։ Sometimes we don't even see people in January. Exactly. In You're June. going from one warm spot to the next warm spot. You're going from your house that's warm to your work. Տակ տեղից ուրիշ տակ տեղ ենք, չէ՞ գնում, տունը տակ, մի ուրիշ տակ տեղն ենք գնում։ When you're on the street, you only have one goal. Երբ որ փողոցում ես, միայն մեկ նպատակ Get ես to the next warm spot. Երբեմ հասնելու հաջորդ տակ տեղը։ But Բայց in the winter, if I'm going from this warm spot to that warm եթե spot, ձմեռը մի տակ տեղից մյուս տակ տեղն եմ where գնում, are people going to be more open? In the warm որտեղ warm spot. մարդիկ ավելի բաց կլինեն, տակ So if I can get this person to my house where it's warm, մարդու կարողանամ ինձ կանչեմ, որտեղ տակ է, he may listen longer. գուցե ավելի երկար լսի ինձ։ Or if he's younger, if I can get him to a restaurant at a table where we drink coffee, Ավելի երիտասարդ է ռեստորան հրավիրեմ, որտեղ սեղանի շուրջ he may not want to hear the gospel, but he sure doesn't want to go back out in the snow. Իհարկե գուցե չուզենա ինքը ավետարանը լսել, բայց նա չի ուզենա So դուրս գալ այդտեղից, որտեղ դուրսում ձյուն է։ If you're going to do street evangelism, don't do it in January. Եթե փողոցի անելու January, հունվարին no. մի արա։ Սուրբ ծննդյան օրերին այո, բայց But ոչ if you can get հունվարին։ people to warm spots or meet them in those warm spots, Եթե մարդկանց կարողանաս Those are just- տակ տեղ այդտեղ that's հանդիպել, not scriptural training, that's just practical observations. սա սուրբգրային ուսուցում չի, ուղղակի գործնական, իրարական քայլեր են։ So the bottom line of what I want to say is, if it's taking a while for people to come to faith, that's okay. Միտքը, որ ուզում եմ ասել, եթե մարդկանց ապաշխարելու համար ինչ-որ ժամանակ պահանջվի, դա նորմալ է։ Some people just come to faith slower than others. Ուղղակի որոշ մարդիկ ավելի դանդաղ են գալիս դրան, քան Second ուրիշները։ thing, if you're having trouble witnessing to people or making contact with them when it's cold outside, With senior people, եթե դժվարություն ունեք տարիքով մարդկանց հետ կապ ստեղծելու, եթե դրսում ցուրտ don't է, be discouraged. Չվհատվեք, Spring will come, the sun will come back out, նորից արևը դուրս կգա, and if you can't do a lot of face-to-face contact in the winter, do a lot more praying in the wintertime. ու եթե ձմեռը
հնարավորություն չկա այդքան շատ 30 հանդիպումների, ավելի շատ աղոթքներ արել։ Okay. We have to also focus on specific groups of people. Նաև մենք պետք է կենտրոնանանք մարդկանց որոշակի խմբերի վրա։ Now, Jesus sent them out in the first verse to places he was going to go. Where he was going to go preach, that's where he sent those people. Սովորաբար այդ քայլերը իր ծառայության մեջ են կար, ինքը որոշում էր ուր է գնալու, հետո գնում այդտեղ քարոզում էր։ So the target group were the people living in those places. Եվ իր թիրախային խումբը մարդիկ էին, ովքեր տվյալ բնակավայրերում ապրում էին։ So that's more of a geographical orientation relating to target group. Դա ավելի շատ թիրախային խմբի վրա կենտրոնանալն է աշխարհագրական առումով, որտեղ իրենք բնակվում են։ So there's a church and it wants to reach everybody in Yerevan. Ասենք մի եկեղեցի կա, որ ուզում է Երևանում բոլորին հասնել։ How many people in Yerevan? Բնակչություն ինչքան է, քանի մարդ։ Million plus? 1 million, make 1 million. Okay. Can one church really reach everybody in Yerevan? Կարող է արդյոք մեկ եկեղեցին իրոք ավետարանով հասնել բոլորին Երևանում։ Okay. If you have a geographical orientation, Եթե ունեք աշխարհագրական կողմնորոշում, what you really wind up saying, we want to reach ինչ կուզեք վերջում Երևան. ունենալ, ասենք, ուզում եմ Երևանի ավետարանով հասնել, but բայց here in this region of Yerevan, everybody in our church. այս մասում ենք ապրում, ամբողջ եկեղեցին այս հատվածում է ապրում։ So really, we don't mean we want to reach all of Yerevan right away. Իրականում մենք նկատի չունենք, որ միանգամից ամբողջ Երևանին հասնելու ենք։ Subconsciously, most people want to reach people within about 30 minutes maximum. Յետագիտակցաբար մարդիկ սովորաբար ուզում են ավետարանով հասնել այն մարդկանց, ովքեր իրենցից մի 30 րոպե հեռավորության վրա են գտնվում, Or այդքան ճանապարհ։ some of us live here, Կամ մեզնից Some of us live այստեղ here, են ապրում, ոմանք some of այստեղ, us live here, մյուսներն այստեղ։ and our church building or where we meet is right here. Մեր եկեղեցիներ, մեր ժողովների տեղը այստեղ է։ So really, what we want to do is reach people more. Իրականում ինչ ենք We ուզում։ typically don't think. We want to reach people within 30 minutes of where the church building meets. Մենք այստեղ իրականում միայն չենք մտածում, որ եկեղեցու շենքից 30 րոպե հեռավորության վրա գտնող մարդկանց հասնել։ But what we're thinking subconsciously is I want to reach the people around me, and you reach the people around you. And hopefully, eventually, Ուզում ենք հասնել են մարդկանց, որոնք քո շուրջն են, նրա շուրջ են, նրա շուրջ, եւ ի վերջո այս շրջանները կհատվեն։ now that's good that you want to reach the people where you live, right? Որ դու ուզում ես հասնել ավետարան այն մարդկանց, որտեղ ապրում ես։ Okay. But in the city, there are limitations sometimes. Այո, բայց քաղաքներում երբեմն սահմանափակումներ են լինում։ This is where our person lives. Այստեղ ապրում է այս անձը։ Okay. Do a lot of people shop once a day or once every other day in Yerevan? Այսօր Products Երևանում do they buy? ասենք մարդիկ որ գնումներ են անում, ամեն օր են գնում թե օրու մեջ, ինչ ձևով է լինում։ Like bread, meat, fruit, all of them. Նույնական հաց, թե Once a day, once a week, how օրը often? մի անգամ, շաբաթը մի անգամ, օրու մեջ, Once a day, once a week, how often? but it depends. Probably one after like a day and another day maybe. Okay. It also depends if you have a car. Դա նաև կախված է նրանից, թե մեքենա ունեք, թե People who ոչ։ have cars shop less frequently than people that don't have cars. Մարդիկ, ովքեր մեքենա ունեն, ավելի պակաս But հաճախականությամբ։ normally people want to say, okay, Բայց մարդիկ I want to do my shopping, my everyday food shopping, մարդիկ մտածում են, իմ ամենօրյա in a certain radius out մթերքների from where I live. գնումները անում է մարդը որոշակի շարավահով, չէ, իր բնակության վայրից։ In large cities, a lot of people want to buy all their food within 10 of their house. Խոշոր քաղաքներում մարդիկ ուզում են գնումներ անել իրենց տնից մի 10-15 րոպե հեռավորության վրա գտնվող տեղերից։ Unless there is a good reason not to. Բացառությամբ այն դեպքի, եթե ինչ-որ լուրջ պատճառ կա այդպես If չանելու։ this store over here is 30 minutes from me, but I can buy things much cheaper, I'll shop less often, but I'll shop there. Ասենք մի քիչ 30 րոպեից հեռու գտնվող մի խանութ կա,
ամեն ինչ էժան է, ավելի լավ է ուշուշ գնումներ անում, բայց այդ էժան խանութից But առնել։ people want to buy basic things close to their house. Հիմնական գնումները անելիս ուզում եմ Yeah. տնից մոտ խանութներից գնել։ This is like the factory, it's where they work. Ահա այն գործարանը, որտեղ իրենք աշխատում են։ Now they are willing to travel further to work normally. They want to do their shopping close, they're willing to travel more distance to go to work. Սովորաբար գնումների համար ավելի պատրաստ են մոտիկ տեղերից, բայց աշխատանքի հարցում ոչինչ, հեռու է լինի, ոչինչ գնում են։ Why? Ինչու՞։ Because they have some profit Okay, from there. okay, you're getting a paycheck, you're getting paid. Վճարվելու է մարդը։ And the place that you can work is probably not located very close to your house. Եվ սովորաբար այդ աշխատավայրը դերևս ձեր տանը շատ էլ մոտիկ չէ։ Now, if you work in a restaurant and you live above the restaurant in an apartment, maybe it is close. Բայց եթե ինչ-որ ռեստորանում ես աշխատում, որը հենց քո շենքի տակն է գտնվում, մոտիկ կլինի աշխատավայրը։ Or if you're an IT person and you work on your computer at your house, according to, Մեն եթե IT Orders and աշխատող stuff. ես, տնից ես աշխատում, նորից։ But a lot of people travel either on their car on public transportation to a place of work. Մարդկանց մեծամասնությունը սովորաբար աշխատանքի գնալիս տրանսպորտ է օգտագործում, կամ սեփականը, կամ քաղաքային տրանսպորտ։ Okay, this person travels 45 minutes в одну сторону, one way. Եվ ենթադրում են, որ ասենք մարդը մի 45 րոպե գնում է մի ուղղությամբ աշխատավայր, But he wants to do his shopping within 10 to 15 minutes. բայց իր բնակության վայրից 10-15 րոպե հեռավորության վրա է ուզում գնումներն անել։ Okay? You want to do your evangelistic events, and where do you want your worship service to be if you want to reach this person? Եթե ուզում ես այս անձին հասնես, որտեղ կուզես քո ավետարանչական միջոցառումները իրականացնել։ Նրա հետ Somewhere in this ինչ-որ zone. պաշտամ, ինչ-որ մի բան անես։ Ինչ-որ այստեղ միջակայք։ Unbelievers will not travel more distance to a worship service than they will to church. Սովորաբար անհավատները ինչքան ժամանակ որոնցից պահանջվում է գնալ աշխատելու, դրանից ավելի քիչ հեռավորության վրա գտնվող աշտամունքի վայր կգան։ Ավելի հեռու տեղերը չեն գնա, քան իրենց աշխատավայրի The համար։ closer to your church Ուստի որքան ավելի մոտ է place where you meet եկեղեցին կամ քո is to where they հանդիպան live, իրենց բնակության վայրին, the higher the probability they'll come. այնքան ավելի բարձր է հավանականությունը, որ կգան։ The further you are from them, Ինչքան ավելի շատ ես հեռու the նրանցից, less probable they'll ever come to a worship service հավանականությունը ավելի փոքր է, որ կգան without ձեր a աշտամունքին։ specific reason. Եթե Now, ասենք if God is really working on their heart, պատճառներ չլինեն, կամ էլ թե ասենք Աստված լուրջ աշխատանք տարած չլինի իրենց։ believers don't understand that. Հավատացյալները սա չեն We հասկանում։ say, well, man, if he's committed, he'll drive 3 hours to be at our event or at our worship service. Մարդը եթե իրոք նվիրված է 3 ժամ էլ ճանապարհ կկտրի, կգա, կմասնակցի մեր պաշտամունքին։ You have different kinds of like groups of stores, right? Like Տարբեր տեսակի խանութներ set ունեք, magazines, right? տարբեր Okay. ցանցեր ունեք։ Are they all grouped in one area of Yerevan, or do you have those kind of stores all Այդ across Yerevan? խանութները իրենք ցանցերը մենակ Երևան Երևանի City, մի տեղում են right? կենտրոնացած, թե տարբեր մասերում քաղաքի ունեք իրենց խանութներից։ Եթե ցանցը It իրանց is the ձեռ չի տա network. իրար։ Okay. Not for them to build the same things Exactly, closer to each exactly. other. Այո։ If you want to reach more people, you have to have more locations. Եթե ուզում ես ավելի շատ մարդկանց հասնել, ավելի շատ տեղանքներում պիտի տեղակայված լինես։ What have your marketing experts decided? Ինչ որոշեցին մարքեթինգի Ու էքսպերտները։ դաշը բան է։ You love marketing, but you're not marketing. They found that the same thing. People like to buy things in a certain radius. Մարդիկ գնելը սիրում են որոշակի շարավղով հեռավորության վրա գտնվող վայրերից։ Okay. I don't know where your historic the churches that existed in Soviet times or that had built were a few in Yerevan, right? Evangelical churches that had
buildings in Soviet times, right? In Soviet time it was underground. We didn't have Had no buildings at all. No. Ասում եմ սովետի ժամանակ եկեղեցիների շենքերը, ասում եմ շենքեր չեն ունեցել, գնդատակյա է եղել լրիվ. They haven't had any. Okay. No Some buildings. buildings, no, it was at homes, cemeteries, Okay. in the forests. Okay. Ասում եմ In some places there were գերեզմանոցներ. buildings, but if they were allowed to have buildings, they pushed them to the edge of the city. Եթե թույլատրվել է ինչ-որ շենք ունենալ, իրենց սովորաբար քաղաքից դուրս ինչ-որ ծայրամասերում են, Where there were no roads and no light. որտեղ ոչ ճանապարհներ կա, ոչ լույս կա, To լուսավորված։ isolate them in society. Այսինքն մի տեսակ իրենց հասարակությունից մեկուսացրել է։ So I'm not saying, again, we're not trying to please people. Նորից ասեմ, մենք չենք փորձում մարդկանց հաճեցնել, We're not trying to go to compromise, մենք չենք փորձում փոխզուջումների գնալ, but we are trying to be realistic in our serving of people. բայց մենք ուզում ենք մարդ ծառայելու հարցում ավելի իրատեսական լինել։ If we do our ministry where it's convenient to us, Եթե մենք ծառայությունը անում ենք այնտեղ, որտեղ մեզ է հարմար, then we're serving ourselves, not them. ինքներս մեզ ենք ծառայում, ոչ թե նրանց։ I had a student from Lithuania, Լիտվայից մի ուսանող ունեի, and there were these American sponsors that bought a building. եւ ամերիկացի հովանավորները մի շենք էին It's գնել, better to say they bought a part of a building. ավելի They լավ bought the basement part, the underground part. այդ շենքի ճիշտ կլիներ ասեի, որ նկուղային հարկը մի մասն էին արել այդ շենքի, It was in a very convenient location, շատ հարմար տեղակ էր, had good transportation, շատ լավ տրանսպորտի առումով, wasn't completely underground, it had a few windows, so there was light coming in. այդքան էլ նկուղային հարկ չէր, մի քիչ բարձր էր, պատուհաններ ուներ։ And the Lithuanians tried to start a church in that building. in Եվ that դիտվածները facility. փորձեցին այդ տեղում եկեղեցի սկսել։ And nobody came. Ոչ ոք չեկավ։ They would talk to them in parks and stuff and share the gospel with them, and it was wonderful. Գնում էին պուրակներ, ամեն ինչ անում էին, ավետարանով կիսվում էին, ամեն ինչ շատ լավ էր։ And finally, some of the honest people said, we will never come to that building. Վերջո որոշ ազնիվ անկեղծ մարդիկ իրենց ասացին, մենք երբեք այդ շենքը չենք գա։ You can't put God in a... Դու չես կարող Աստծուն տանես նկուղում դնես։ To worship God, you have to have a tall ceiling. Աստծուն պաշտելու համար դու պետք է բարձր առաստաղով շենք ունենաս։ You can have a store in that space, Այդ ձեր տեղում կարելի է խանութ ունենալ։ but that's... Այսի երբեք այդտեղ չի կարող լինել։ They had to actually sell that facility and rent a worse facility that was above ground. Եվ իրենք ստիպված էին այդ իրենց գնաց տարածքը վաճառելու, բայց հետո դրանից մի քիչ ավելի վատ բան գնեցին, բայց նկուղ չէր։ Why? Ինչու՞։ The river of culture was going this way Մշակույթի գետը այս ուղղությամբ է հոսում։ and said, you can't worship God in a basement. Իսկ մշակույթն ասում է դու նկուղում չես կարող Աստված պաշտել։ You're not respecting God if you try to worship Him in a basement. Եթե փորձում ես այդ նկուղում Աստված պաշտել, դու չես հարգում They would նրան։ say, no, come, worship with us. Իսկ մենք It's ասում great, ենք, we'll be here. ոչ, եկեք, մենք այստեղ լինենք, դուք էլ եկեք, մեզ հետ պաշտեք։ And people said no. Իսկ մարդիկ կասեն ոչ։ They found a building down here, Իրենք այնտեղ մի շենք գտան, had fewer square feet, ավելի քիչ էր was older. 40 մետրը, ավելի հին էր, but people came. բայց մարդիկ եկան։ The church where we planted the new church that we started in Kyiv, Կիևում այն նոր եկեղեցին, որ մենք սկսել ենք, we didn't have much more room than in this room. մեր սենյակը այս սրանից այդքան էլ մեծ չէր, There were no windows. պատուհաններ չկային, Oh, that's going to bother people. ասում եմ, որ մարդիկ կնեղվեն դրանից, Didn't bother people at all. բայց մարդկանց բոլորովին էլ դա But one thing չնեղվեց, did bother them. բայց մի բան կար, որից իրենք And they came in, and the first question is, ներս եկան ու առաջին հարցը որ տվեցին, բա խաչը որտեղ է you're ձեզ։ Christians, right? Քրիստոնյա եք, չէ՞։ Where's your cross? Բա ձեր խաչը ուր է։ And they didn't care if we had a
Protestant or Catholic Իրենց cross, համար կարևոր չէ ինչ or if we had an Orthodox տեսակի cross, խաչ է, but they wanted to see a cross. կաթոլիկ, ուղղափառ, բայց ուզում էին խաչ տեսնել այդտեղ։ So we had a deacon go. Մեր սարկավակը գնաց, This was like our front part of the church. ասենք եկեղեցուց դիմացի There was the entrance. այդտեղից մուտքը։ He made a really pretty cross and put it on that wall. Այդ պատի վրա մի շատ սիրուն խաչ And տեղադրեց։ people said, "Oh, you're Christians. You have a cross." Եվ մարդիկ սկսեցին ասել, հա, դու քրիստոնյա ես, խաչ ունեք։ Yes. You know, it's like I become all things to all men, Paul said. Ինչպես Պողոսն է ասում, ամեն մարդու համար ամեն բան եղա։ And we didn't worship that item, that wooden cross. Եվ իհարկե մենք այդ իրը, այդ փայտյա խաչը չենք It wasn't that important to me. That was important to me. We preached Christ more than we had a cross on the wall. Դա այդքան է կարևոր չի, որտեղ ես խաչված Քրիստոս եմ քարոզում, բայց ഇത് չի խանգարում, որ այդտեղ խաչ կա դրված։ But for their ears to open and for them to hear the gospel, they had to see a cross. Բայց որպեսզի նրանց ականջները բացվեր եւ իրենք պատրաստ լինեին ավետարան լսել, այդտեղ խաչ լիներ։ You have to know where the river is going. Դու պետք է իմանաս, թե այդ գետը դեպի ուր է գնում։ Now let me warn you. Հիմա ես զգուշացնում անեմ։ You have to try to understand a lot, Դուք պետք է փորձեք շատ բաներ հասկանալ, but you do not accept all the land. բայց ինչ որ հասկանաք, դուք չպետք է այդ ամեն ինչը ընդունեք։ You have to understand where that river is going. Հասկանաս թե այդ գետը ուր է գնում, But if that river is taking you towards sin, you have to say no. բայց եթե այդ գետը քեզ տանում է դեպքը, դու պետք է ասես But if ոչ։ there's nothing sinful in the way the river's going, Բայց եթե այդ գետի մեջ դեպի you ուր can գետը understand գնում and է, accept. ինչը որ մեղսալի չէ, դու պետք է հասկանաս եւ ընդունես։ To serve, evangelize, you have to know, you have to understand well the following three things. Պարզապես լավ ծառայիր, ու որպեսզի լավ ավետարանչություն անես, պետք է հասկանաս հետեւյալ 3 բանը։ You have to understand the Bible Դու պետք է Աստվածաշունչը, and the God of the Bible. You have to know Yeah. both of those well. նաև պետք է ճանաչես Աստվածաշնչի Աստծուն, That's your երկուսը պիտի լավ իմանաս, դա սկզբունք է։ If you don't understand the Bible and you don't understand the God of the Bible, you can't evangelize, you can't serve people. Եթե դու չես հասկանում, չգիտես Աստվածաշունչը եւ Աստվածաշունչի Աստծուն, դու չես կարող ավետարանել, դու չես կարող ծառայել մարդկանց։ But you also have to understand yourself. Բայց դու նաև պետք է հասկանաս ինքդ քեզ։ If you don't understand yourself, you will do the same mistakes over and over and over and over. Եթե դու ինքդ քեզ չես հասկանում, դու շարունակաբար նույն սխալները կկրկնես։ And you'll think you're doing something biblical, Եվ դու կկարծես, թե ինչ որ սանես անում, but you'll really be doing that which you like to do. բայց իրականում դու քոսի անում։ Of course, if I like to do it, it has to be biblical, right? Եվ իհարկե, եթե ես բանը սիրում եմ անել, պիտի որ դա սուրգրային լինի, չէ՞։ So you have to know the Bible, you have to know yourself, Դու այսպիսով պիտի իմանաս Աստվածաշունչը, իմանաս ինքդ քեզ, and you have to understand people. եւ նաեւ դու պետք է հասկանաս մարդկանց։ You have to understand what are their tendencies, Պետք է հասկանաս, թե մարդիկ ինչ միտումներ ունեն, what makes them հակումներ, smile, what makes them cry, ինչն է մարդկանց դեմքին ժպիտ բերում, ինչն է նրանց what are their habits, what do they like. ինչ սովորություններ ունեն, ինչեր են սիրում մարդիկ։ And only when we understand the Bible and ourselves, and we really do ministry that changes lives. Եվ միայն այդ դեպքում, երբ որ մենք հասկանանք Աստվածաշունչը Աստծուն, ինքներս մեզ եւ մարդկանց, միայն այն ժամանակ կարող ենք այնպիսի ծառայություն անել, որը կփոխի մարդկանց կյանքը։ In any culture, Ցանկացած in Armenia մշակույթում, today, Հայաստանում այսօր there are sinful parts. ամեն մշակույթում կան մեղսալի բաներ։ It's bad. Դա This is the bad stuff, right? շատ վատ բանն է մշակույթում։ Bad, sinful. Վատ եւ մեղսալի բաներ։ There are good parts, Եվ կա լավ բաներ, and these are either healthy, դրանք կամ առողջարար and you լավ could even say բաներ։ spiritual. Եվ կարելի է նաև ասել հոգևոր։ And then in the middle of those, you have neutral things. Եվ այդ երկուսի մեջտեղում չեզոք բաներն They're են, not good or bad. որոնք ոչ լավ են, ոչ վատ։ Is this table sinful? Արդյոք այս Our սեղանը holy. մեղսալի է, թե սուրբ է։
Տնայից ինչի համ։ Neutral. Okay, is this computer, are those computers sinful or holy? Այս համակարգիչները սուրբ են, թե Okay. Now there are sinful parts of the internet, but not all of the internet is sinful. Այո, ինտերնետում կան մեղսալի մասեր, բայց ամբողջը չէ այդպես։ Often these neutral things are physical things. Հաճախ այդ չեզոք բաները ցանկացած մշակույթում Cars, houses, ֆիզիկական food. բաներն են, ասենք մեքենաներ, տներ, ուտելիք, But there are also traditions in here that are not necessarily bad. այստեղ էլ լինում են նաև ավանդույթները, որոնք այդքան են վատ բաներ չեն լինում։ Well, understand. Մի րոպե բողոք ես կանչում։ You have different traditions than Ukrainians. Դուք This is okay. ուկրաինացիներից տարբերվող սովորություններ ունեն։ Bob is glad to see you. Ուրախ է, որ ես տեսա։ If Bob was a Ukrainian, he'll go Եթե ուկրաինացիներից and he'll stand this far. ով այդ հեռավորության վրա կկա։ If he's Armenian, what will he Եթե do? հայա ինչ կասի, Right? այսպես Like կանի։ this, it's formal, right? It's, Այս մի right? տեսակ պաշտոնական You're է, not ես John to սա- me if I do that, right? You're not woke John if I do that, right? Ջանա չես, Oh, եթե what սպասի John? տեսած կրկեմ դու That's normal, right? քեզ համար սա կլինի, չէ, նորմալը։ But that's a part of your tradition. That's a neutral part. I don't think it's Սովորության bad. մասն You է, know, չեզոք, so that's a neutral part of your դա չեզոք tradition. մասն է It's a ձեր good thing. սովորության, ու դա լավ բան է։ You know, a neutral part. You guys love bread, Չեզոք բան, ասենք դուք հաց սիրում եք։ and I love your bread. It's Ես awesome. էլ եմ հավանում ձեր հացը, շատ լավն է։ There's neutral parts. Now, Դա neutral չեզոք, things can have այս չեզոք either բաները, positive associations or negative associations. չեզոք բաները կարող են իրենց հետ կամ դրական կամ բացասական ասոցիացիաներ ունենալ։ In the generation of my grandfather, Իմ պապիկի սերունդը people only played on guitars in bars or when they were drunk. որ ապրել են, մարդիկ գիտարի վրա նվագել են միայն ինչ որ բարերում կամ երբ որ հարբած են So եղել there was a negative association with the guitar. եւ իրենց մեջ գիտարի հետ կապված բացասական ասոցիացիաներ կան So he would never let anybody play on a guitar in church. եւ պապիկս երբեք թույլ չէր տա որևէ մեկը եկեղեցում գիտարի վրա նվագի։ Now he wasn't foolish. He didn't think that the guitar was evil by nature. Ինքը հիմար չէր, ինքը չէր մտածում որ գիտարն իր բնույթով վատ բան But it է։ had a negative association. Բայց այս մարդը բացասական ասոցիացիաներ ուներ So you դրա have to հետ։ look at what baggage do these neutral things have with them. Դու պետք է նայես թե այդ չեզոք բաները իրենց մեջ ինչ ուղեբեր այսպես ասած ունեն։ You know, Ինչ and բեռ we են have to կրում be իրենց careful. հետ։ We have to be careful when we relate to these neutral things. Եվ պետք է զգուշ լինենք, երբ որ հարցը վերաբերում է չեզոք We բաներին։ have to recognize, we have to know that these sinful things are there, the sinful tendencies. Մենք պետք է ճանաչենք եւ նկատենք այդ մեղսալի միտումները, եթե This այդտեղ is կան։ deception. This is manipulation. Սա This is sin. Սա մանիպուլյացիա է, սա խապկանք է, սա սուտ է։ And so we stay away from that. Այն ամեն ինչից We հեռու try ենք to մնում։ use to the maximum all of these good things that are left in our cultural realms. Եվ փորձում ենք մշակույթի մեջ ինչքան լավ, առողջ, հոգևոր բնույթի բաներ կա, առավելագույն փորձում ենք դրանք օգտագործել։ What would you think? How many typical Ukrainians in Yerevan have some kind of respect for the Bible? Ինչ կարծիքի եք Երևանում ապրող ուկրաինացիները սովորաբար ինչ աստիճանի, որոշակի հարգանք ունեն Աստվածաշնչի նկատմամբ, ինչ կարծիք։ Older people more than younger people? You mean Ukrainian people in No, Yerevan? I mean You said Armenians. I'm sorry. Armenians in Yerevan. I'm sorry. Because now we have Ukrainians. How many typical Armenians in Yerevan have some respect for the Bible? Sorry. Տիպիկ ասենք Երևանցիները, բնակվողները, քանիսը հարգանք ունեն Աստվածաշնչի նկատմամբ։ We can say 99%. Okay. 97. I'm not saying they read it, Ես չեմ ասում իրանք կարդում են։ but there's something about it. They're like, I don't really want to speak bad about the Bible. Մի բան կա իրանց մեջ, որ իրանք ասում են, չեմ ուզենա այդ I գրքի don't want to read it, but Ըստ ինձ տարիքով մեծ սերունդը անգամ տենց թույլ չի տալիս իրան սխալ արտահայտվի տենց այսինքն միգուցե օրինակ խոսալով ախտ ասեն աստված էս ինչ եղավ որ ես մտածում եմ սխալ է բայց
իրանք առհասարակ երբ չեմ տեսնում սխալ բան ասեն Աստվածաշնչին, իսկ նոր սերունդը վերան այսքան բացում այն ուզում խոսում Աստվածաշնչի մասին։ Դե Հիսուսի մասին առհասարակ ոչ բոլորն Հա, ինձ էլ եմ թվում որ բոլորը, բայց մենք ուրիշների համեմատ ավելի այդ վախ ունենք։ We think that the older generation, of course, they have more respect. Okay. Of course, they can use God's name in Exactly. vain, Sure, but sure. when it comes to Bible, they have this respect. And among younger people, probably there is this percentage who can be careless, but still we think that Armenians are more God-fearing nation. Okay. So that's a positive thing in your culture. Մեր դաստիարակությունը Սա պատերազմից բանից էս աղոթքները, բանը շատ ազդեցություն ունենում։ Այդ հա, այսինքն մեր մշակույթում դա լավ բան է, չէ՞, դրական բան է, որ այդ կա։ So with some of those people you can build on that. Ու այդ դա մի բան է մարդկանց մեջ, որ կարող ես օգտվել դրանից, դրա վրա ինչ-որ բաներ կառուցես։ You still have the expression that you say on Easter Day, on Easter Sunday. Օրինակ, դիքին ասացիք, որ դուք ողջունի այդ խոսքերը ունեք։ Okay? I had a friend that he would take those type of things, like your greeting on Easter, Մի ընկեր ունեմ, որ ինքը վերցնում է ողջունի ձևը, օրինակ զատիկի, and he would use a follow-up question. ու դրանից հետո ուրիշ հարցեր էլ ինքը He would օգտագործում։ say, "Oh, so you really do believe that Jesus rose from the dead?" Ասենք մարդիկ այդպես ողջունեցին, հետո ասան, հա, դու պաստորեն իրոք հավատում ես, հա, որ Հիսուսը մեռելներից հարություն Or he would say, "Oh, do you know where that expression came from?" Կամ ասենք ասում, իսկ գիտես որտեղից է Why do we say that on Easter? Մենք ախր սա ասում ենք զատիկին, I ինչի don't ենք know. ասում։ Մարդն ասում է, չգիտեմ։ I actually asked a lady in Ukraine one time, Մի անգամ ուկրաինացի մի կնոջ հարցրեցի, how do you celebrate Easter? հարցնում եմ, ինչպես եք զատիկը տոնում։ We hadn't lived it very long, so I could honestly ask her. Մենք դեռ կարճ ժամանակ եք այդտեղ ապրել, դրա համար ինձ համար դա And she told me all the history. They have a special Thursday where you clean the whole house and you color eggs and you do all this kind of stuff. Պատմեց ամբողջ, ասում ասենք 5 շաբթի օրը հատուկ դրանից առաջ տներն է մաքրում, հետո ձվերն է ներկում, այդ ամեն ինչը սկսեց պատմել։ And I said, okay, so do you take your eggs and your baskets to the temple to get them blessed? She said, oh yes, we make a basket and we take it there. Հա, ասում է զամբյուղի մեջ եմ դնում ձվերը, տանում եմ եկեղեցի, դեղ օրհնում եմ։ And I said, why? Հարցնում եմ, ինչու։ Because that's what we do. Ասում դե այդպես ենք մենք անում։ Why do you do that? Բա ինչու եք այդպես անում։ I don't know. Չգիտեմ։ But if I didn't do it, I wouldn't feel right. Բայց եթե չանեմ, ճիշտ չէ, լավ չեմ զգա։ Okay. Լավ։ So Easter, Զատիկը in your mind, with what event from the Bible, from Jesus' life, is Easter connected? Քո մտքի մեջ, Աստվածաշնչի մեջ, այդ զատիկը Հիսուսի կյանքի որ իրադարձության հետ է կապված։ And I went to do some things. She didn't give me an answer. I left for about 15 minutes. Ես թողեցի բաներն է անելու մի 15 րոպե։ I came back Գնացի հետ եկա։ and she said, I remembered. Ինձ ասում է հիշեցի։ We say, Jesus is risen. He is risen indeed. Մենք ասում ենք Հիսուսը հարություն է արել, օշնյալ է հարությունը նրա կամ իրոք հարություն է արել։ So Easter has to have something to do with Jesus' resurrection. Պիտի որ այս զատիկը կապված լինի Հիսուսի հարության հետ։ Oh, Ասում so եմ, հա, do you believe he rose from the dead? հավատում ես, որ նա մեռելներից հարություն է արել։ I don't know. Չգիտեմ։ Then why do you say that? Բա ինչու ես այդպես Because I'm ասում։ supposed to say that. Դե ես պիտի այդպես ասեմ։ Everybody says that. Բոլորն են դա I ասում։ would be uncultured if I didn't say it. Ես իմ մշակույթին խորտ կլինի, եթե չասեմ։ But the second part says, Բայց ախր երկրորդ մասն ասում է he's risen indeed means I believe it really happened. անգլերենում ասում է նա իրոք հարություն է արել։ Ասում է եթե երկրորդ մասն ասում ես, դա նշանակում է ես դու ասում ես ես իրոք հավատում եմ, դա եղել է։ So if you repeat that and you don't believe that, Բայց չես հավատում դրան։ is that good? Դա լավ է։ She went, no, Ասում եմ ոչ։ but I have to say it. Բայց ես պիտի այդպես ասեմ։ So you can take some of those Այսինքն այս մշակույթից որոշ բաներ կարող ես elements that վերցնել։ are left in your culture that are good, that have biblical roots somehow. Տարրերը, որ մնացել են քո մշակույթում եւ որոնք ինչ որ ձևով աստվածաշնչյան արմատներ են ունեցել։
Okay, I don't know how many times I've heard since these 2 weeks the following. Չգիտեմ, ես երկու շաբաթների ընթացքում արդեն քանի անգամ եմ լսել հետևյալը։ Armenia was the first Christian kingdom. Kingdom, First Christian kingdom. Առաջին քրիստոնեական թագավորությունն է եղել։ Wow. That, Այ քեզ բա։ huh. What's it mean to be a Christian kingdom? Բայց դա ինչ է նշանակում քրիստոնեական թագավորություն։ Do you think those people believed in Christ from their heart, or did the king just decide that? Մտածում ես, որ մարդիկ սրտանց հավատացել են, թե ուղղակի թագավորն է այդպիսի որոշում I կայացրել։ don't know, but we were the first Christian kingdom. Ես չգիտեմ, բայց առաջին քրիստոնեական թագավորությունն So is Armenia a Christian nation today? Իսկ Հայաստան այսօր քրիստոնեական երկիր է, Because you've told me a lot about the corruption in Armenia. որտեղ ախր պատմում եք, որ Հայաստանում կաշառակերություն բան շատ է։ Now, I can say my nation used to be Christian, Օրինակ ես կարող եմ ասել, but it's not anymore. ժողովուրդը իմ երկիրը մի ժամանակ քրիստոնեական էր, բայց այլևս այդպեսին չէ։ Because fewer and fewer people in America have a real, genuine faith. Որովհետև գնալով Ամերիկայում կչանում է մարդկանց թիվը, ովքեր անկեղծ հավատ ունեն։ Does that happen in Armenia today? Իսկ դա Հայաստանում այդպես է այսօր։ Can you really call Armenia a Christian nation today? Արդյոք այսօր կարող ես իսկապես Հայաստանի ժողովրդին քրիստոնեական You see, ժողովուրդ we're taking something that people are very proud of, first Christian kingdom, Այսինքն կարող ենք վերցնել այն բաները, որով մարդիկ պարծենում են, առաջին քրիստոնեական թագավորություն, and I know Ararat is here, and you know the Ark and Noah. Նոյը, Տապանը, That's a great history. սա մի սքանչելի պատմություն է, That's wonderful. շատ լավ է։ You know, I loved it when I saw a rainbow in Armenia the first time. No more judgment. Yeah, no more judgment. No more and plus the country of the first rainbow. Yeah, I'm saying. Նաև առաջին ծիածանի You've got all this great history back here, which has a connection to your history has connections to biblical events. Պատմության մեջ բաներ գտնել, որ ասենք ձեր պատմությունը կամ մշակույթը Աստվածաշնչյան իրադարձություններ կապեր ունի։ These are the good things that are back here that we use to build on. Սրանք լավ բաներն են, որտեղ մշակույթում կա, որոնք կարող ենք օգտագործել ու դրա վրա կառուցել։ In many countries, people understand. Oh, you should not be selfish. You should invest in other people. Շատ երկրներում մարդիկ հասկանում են, որ պետք չէ եսասեր լինես, պիտի ուրիշ մարդկանց կյանքում And that's an abstract value up here. Դա այստեղ մի, այսպես ասած, վերացական բան է։ Everybody has abstract values. That's what we say. Կա այսպիսի բան, որ բոլոր մարդիկ են այսպես վերացական արժեքներ ունեն։ And then we have real values, and that's how we live. Եվ բացի դրանից մենք ունենում ենք մեր իրական արժեքները, որոնցով էլ ապրում ենք։ I laugh with my Ukrainians often because there are 3 abstract values for every Ukrainian man. Ուկրաինացիների վրա ամեն ուկրաինացի տղամարդու համար 3 վերացական արժեք ունեն։ Every man is supposed to build a house Ամեն տղամարդ պիտի տուն կառուցի, and plant a tree ծառ տնկի, and raise a son. Same տղա thing here. մեծացնի։ Maybe not the It son. was probably Առաջին Soviet. խոսը հաստատ կա, երրորդը Կա։ Մի հատ էլ օդ սպանի and kill a snake։ Okay, kill a snake. Okay. So here's the abstract values. Build a house, plant a tree, raise a son. Վերացական արժեքներ են, որ այսպես ինչ որ օդի մեջ։ That's what they say. But what do they do? Բայց իրականում ինչ են անում։ They live in apartments that they rent. Բնակվում են վարձով տներում, They get drunk under trees ծառերի տակ խառնում են, and they ignore their sons. տղեկին էլ արհամարում։ No, we don't have it։ Okay, so We don't hopefully have you make, it։ but do you kill your snakes though? Բայց սոցերին սպանում եք, չէ՞։ Time after time։ There are no snakes in Armenia because you killed them all. No, we kill when we are threatening our lives. Otherwise we keep them։ Okay, so Եթե մեր basically կյանքին վտանգ է ժամանակ եք, չէ՞։ you have things up here. Այսինքն ուզում եմ ասել, որ կան օդի մեջ, That's your real values. That's what you do. բայց իրական արժեքները դրանք են ինչով որ ապրում ես, իսկ վերացական արժեքները ինչ էր որ ուղղակի։ Now I'll give you a warning. Often evangelism is an abstract value. Մի նախազգուշացում տամ ձեզ, It's not what we do. երբեմն We այդ say. վերացական արժեքների մեջ է լինում, դա այն չէ ինչ որ մենք անում ենք, այլ ասում ենք։ Actually, one man that I know was wanting to go witness to some people and ask with them. Մի մարդ ուզում էր ավետարանել մեկին, վկայել մեկին եւ խնդրում էր հովին, որ միանա իրեն։ The Sunday before that, the pastor had preached on the fact that we should witness.
Եվ դրանից առաջ Կիրակի օրը հովիվը քարոզած էր լինում, որ մենք պետք է վկայենք մարդկանց։ And he went to this man and said, well, he just preached on witnessing. He should be ready to go witness with him. Այս մարդը մտածում է դե նոր է քարոզել վկայելու մասին, հետս կգա։ He went to his pastor and said, will you go witness with him? Գնում է հովիվը ասում չես գա ինձ վկայելու։ His pastor said no. Հովիվն ասում է ոչ։ He said, but you just preached on witnessing. Բայց ասում է դու նոր ես քարոզել Yeah, but I don't witness. վկայելու, բայց ասում է ես չեմ վկայում։ Պարքերը չունեմ։ He said, why? Doesn't have a gift, huh? Yeah. He said, no. Ինչու։ If I don't preach on witnessing, that's one sin. Եթե ես չքարոզեմ ավետարանելու մասին, դա մի մեղք է։ If I don't witness, that's another sin. Եթե չեմ վկայում, դա էլ մի ուրիշ մեղք է։ So I decided I'm not going to commit two sins. Ուստի որոշեցի մեղք չգործել։ So I'll preach on witnessing, Ես քարոզեցի վկայելու but I won't մասին, witness. բայց չեմ And I'll վկայում։ just sin one time. Ու կստացվի, որ դե մի մեղք գործեցի։ Abstract value, real value. Ստացվում է, որ վերացական արժեք So we եւ look at these things. իրականավորն է։ We try to use the good things in our cultures around us to the maximum. Նայում ենք այս բաներին եւ փորձում ենք առավելագույնս օգտագործել մեր մշակույթում We use մնացած the լավ neutral բաներ։ things. We're careful how we use the neutral things. Եվ զգուշ ենք լինում չեզոք բաների վերաբերյալ, And we don't touch, we try to stay away from զգուշ the ենք sinful things. լինում եւ հեռու ենք մնում վատ եւ մեղսալի սովորույթներից կամ տարերից, որ կա մշակույթում։ When you think about that river of culture, you're going to see that river taking you towards some good things, some neutral things, and some bad things. Երբ որ նայում ես մշակույթի գետի հոսանքին, դու նկատում ես, որ այդ հոսանքը երբեմն տանում է այդ վատ մեղսալի բաների մոտ, երբեմն չեզոք, երբեմն է լավ բաների։ That's what we try to understand. Սա այն է, ինչ մենք փորձում ենք Where's the հասկանալ, bad, where's the good, where's the neutral. որտեղ է վատը, լավը եւ չեզոքը։ Sometimes we don't have a geographical orientation in our evangelism. We focus more on a specific group of people. Երբեմն մենք չենք ունենում մեր աշխարհագրական կողմնորոշումը եւ որոշակի խմբի վրա են կենտրոնանում։ When you look at the second passage there, Եթե այս մեր երկրորդ սուրգրային խոսքին նայենք, what do the people do that they've been spread out by persecution, and what do they start doing? երբ որ Verse 19. հալածանքի պատճառով ցրվեցին, ինչ սկսեցին անել։ Չէին քարոզում։ They weren't preaching first. Okay. 19 գործ 19։ Well, 19, they're already preaching, but just not to everybody. Պաստորեն քարոզում են, բայց Preaching not in the sense of standing up and giving a sermon, but preaching in the sense of sharing the word. քարոզում են ոչ թե ինչ-որ միտեղ կանգնելով քարոզելով, բայց քարոզ անում էին ավետարան կիսվելով, ինչ-որ հետ։ But then what happens in verse 20? 20-րդ խոսքում ինչ պատահ What է, changes? ինչ փոփոխություն եղավ։ Նրանցից ոմանք սկսեցին քարոզել նորից։ Բան եղավ, չէ, հալածան։ After persecution, some of them started preaching, Ոչ այն հрьяաներին, այլ նաև and they were preaching not only for Jews, but also for Greeks, Կիպրացի, Կրենացի, for Hoi. Cyprus, Mhm. people from Cyprus, Antioch. Okay. Who started preaching to the Ով սկսեց Gentiles in Antioch? հեթանոսներին քարոզել Do you notice in verse Անտիոխում։ 20? Նկատում եք 20-րդ խոսքում։ ովքեր Սա։ մտան ովքեր From Cyprus and ովքեր մտան Անտիոխ։ Uh-huh. People, yes, from Now these Cyprus. are Jewish Who people. entered? All of them are Jewish. Սրանք բոլորը հրեա են։ But these are Jewish people that lived on Cyprus Հրեաներ, որոնք ապրել են Կիպրոսում, and lived in another Gentile place. այլ հեթանոսական վայրերում, So people that lived before among Gentiles began to witness to Gentiles. մարդիկ, ովքեր նախկինում հեթանոսների մեջ էին ապրել, սկսեցին ավետարանել այդ հեթանոսներին։ Does that make sense why they would?
հասկանալի է թե ինչու այդպես վարվեցին։ Language-wise, would it have been easier for them to talk to the Greeks? Հեշտ կլիներ իրենք հույների հետ խոսեին։ If they were Jews that had lived for a long time in a Gentile place? Հրեա էին եղել, որ երկար ժամանակ այդ հեթանոսների մեջ էին։ Culturally, it would have been easier because they understood the mindset of the Greeks. Մշակույթային առումով նրանց համար հեշտ կլիներ, որովհետև հասկանում էին այդ հեթանոսների մշակույթները։ At first, the Jewish people that were spread out from persecution, they preached only to Jews. Սկզբում միայն հրեաներին էին քարոզում, մինչև այդ հալածանքը։ It's often easier for us to talk to people about Jesus if they have something in common with us. Հաճախ մեզ համար ավելի հեշտ է Հիսուսի մասին խոսել մարդկանց հետ, ովքեր մեզ հետ շատ ընդհանուր բաներ ունեն։ But they reached out further. Այս մարդիկ ավելի հեռուն գնացին։ Okay? Life is changing in Yerevan Կյանքը փոխվում է Երևանում because of the war in Ukraine. Ուկրաինայի պատերազմի պատճառով։ You have more Russians Դուք ավելի շատ ռուսներ ունեք and you have. եւ ավելի շատ ուկրաինացիներ։ Okay, before, the churches could just reach out to the groups that existed here before. Դրանից առաջ եկեղեցիները կարող էին ավետարան հասցնել միայն Հայաստանում եղած մարդկանց And now you խմբերին։ have new groups. Հիմա դուք նոր խմբեր ունեք։ Okay? A few years ago when I was here, Մի քանի տարի առաջ it was very interesting. շատ հետաքրքիր էր, At that, there was a different question. ուրիշ հարց կար։ Okay, and you will understand this well. Եվ դուք սա շատ լավ եք հասկանում։ What do we do with the Armenians from Syria? Մենք Սիրիայից եկած հայերի հետ ոնց վարվենք։ They're Armenians, but they lived in Syria. Հայ են, բայց Սիրիայում են բնակվել։ And I remember, probably 5-6 years ago, Ասում եմ 5 տարի առաջ talking with some pastors about they're like us, but they're not like us. խոսում էի ովների հետ, որ And ասում I են think իրենք համ մեզ you've նման lived են, that. համ You տարբեր know, են։ I heard the conversation, that's been your life. Դա քո կյանքն է եղել, And it's չէ՞։ like, oh, Եվ կարծես, ահա, what we did with Armenians from Yerevan may not work with Armenians from Syria. մենք այն ինչ So how do we do this? Երևանում Language, ապրող no problem. հայերի հետ են կարել, երևի դա չաշխատի Սիրիայից But եկած, their life լեզու խնդիր experience is չկա, So բայց նրանց կյանքի փորձառությունը տարբեր է։ in the 1990s, I imagine that evangelicals had a problem here. Եվ մտածում եմ, որ 1990-ականներին էլ ավետարանականները այստեղ խնդիրներ ունեցել են։ You said evangelicals were an underground movement. Ասում ենք, որ ավետարանի հավատքի հավատացյալները ընդհատակյա շարժում So that means probably in Armenia, like in the rest of the Soviet Union, evangelicals did not have higher education. Հայ։ Եվ դա կոմ է, որ Հայաստանում, ինչպես նախկին խորհրդային միությունում, այդ ավետարանի հավատքի հավատացյալները բարձրագույն կրթություն չեն ստացել։ Suddenly there's an opportunity to witness to people that have higher education. Հանկարծ հնարավորություն է բացվում վկայել մարդկանց, What do you ովքեր do? բարձրագույն կրթություն ունեն։ Ինչ են անելու։ Worldwide, evangelicals have done better with poor people and uneducated people. Հավատքի հավատացյալները ավելի լավ գործ են արել աղքատ եւ չկրթված մարդկանց շրջանում։ If you use the terminology, the poor class, the middle class, and the rich class, Եթե օգտագործես աղքատ, միջին եւ հարուստ խավ տերմինները, evangelical Protestants have done well with the poor class and with about the lower half of the middle class. ավետարանի հավատքի եկեղեցիները ավելի լավ աշխատանք են տարել աղքատ խավի եւ միջին խավի ավելի, այսպես ասած, ցածր կեսին, But educated and wealthy people have scared us. բայց կրթված եւ հարուստ մարդկանցից վախեցել ենք։ It doesn't match my experience. Իմ փորձառության I don't know how to talk to them. Ես չգիտեմ իրancs հետ ոնց խոսեմ։ Now, younger people are in all kinds of layers of Armenian society. Հայաստանում երիտասարդները հասարակության բոլոր խավերի մեջ են կան։ Talked with two young people on Sunday that are in the area of medical statistics. Իրակի օրը խոսեցի երիտասարդներ, որ բժշկական վիճակագրության And I tried to encourage them, saying, you have a unique opportunity to impact people that others in your church will never impact. Փորձում է իրենք հաջալերել, որ դու հնարավորություն ունես ազդելու այնպիսի մարդկանց վրա, որոնց ուրիշները չեն կարող հասնել։ IT people,
know how to talk to IT people. IT ժողովուրդը գիտեն ինչպես IT ժողովրդի Yeah. Now- I'm not in marketing, I'm not even in IT. He's just a, he's just Nick. So, Ասային ասացաբան է։ but you like computers. Բայց սիրում ես, չէ՞։ Элементарно ты разбираешься в них. Okay. So, That's the word. okay, now I can't even imagine with elements of tourism. Օրինակ, չեմ էլ կարող պատկերացնել այդ տարերը, որ ձեր туриզմի մեջ կա։ You have to be odd in that area of tourism Why? because Գիտի որ ձեզ համար տարբեր լինի այդ туриզմի ոլորտը։ Okay. unbelieving tourists, what do they want to do when they come to Armenia? Օրինակ, անհավատ տուրիստը որ գալիս է Հայաստան, ինչ ա ուզում անի։ Դու туриզմի մեջ ես, չէ՞։ Հա։ Where do I buy wine? Ուզում ա գինի առնի։ Where do I buy, what's the typical spirituolia here? Կոնյակ։ Brandy, Cognac. Brandy, cognac. Where do I get alcohol? Որտեղից առնեմ այդ խմիչքները։ You know, and there are other Tourist things house. that some tourists are looking for. Ուրիշ բաներ կա, չէ՞ որ տուրիստները։ And you're going, I don't do that. Դու էլ իրան ասում I ես hope you're նման saying, I բաներ don't do that. չեմ անում, հույսով եմ But որ ասում։ it's a different sphere. Yeah. Բայց դա ինչ You պատմում։ can do religious tourism probably pretty well. Ու փաստորեն այդ կերոնական туриզմը բավականին լավ կարող ես And you անել։ can show them beautiful sites, monasteries, etc. Գեղեցիկ տեսարանները, եկեղեցիների շենքերը եւ այլն։ Things you have to say, you need to talk to him. I don't do that. Բայց հաստատ գիտեմ բաներ կան, որ քեզ կհարցնեն դու կասես ես դրանք չգիտեմ, ես Everybody մեկին has their հարցնում։ sphere that they work in. Արդյոք ամեն մեկը իր ոլորտն ունի, որտեղ And your աշխատում։ background has provided you the skills and the equipment that you need to share the gospel with certain people. Եվ քո ապրած անցյալը կյանքի փորձառությունը քեզ տալիս է հմտություններ եւ հնարավորություններ, թե ինչպես դու կարող ես խոսել մարդկանց հետ And my ավետարան։ background in teaching tells me let you out for break 5 minutes.